Հոկտեմբերի 20-ին Գյումրիում Վարդան Ղուկասյանի ձերբակալման շուրջ զարգացումների արդյունքում ոստիկանների կողմից բերման ենթարկված 33 անձանց այսօր ավելանում են այլ անձինք ևս, որոնք ներկա են եղել գործողությունների ժամանակ։ Այս մասին ահազանգում են իրավաբանները։ Այսօր Քննչական կոմիտեի Շիրակի մարզային վարչությունում ընթանում էին քննչական գործողություններ՝ մեղադրանք առաջադրելու և կալանավորելու համար։ Նախօրեին բերման ենթարկված 33 անձանցից վեցի պաշտպանությամբ զբաղվում է փաստաբան Հայկ Հարությունյանը։ Իր խոսքով կան անձինք, որոնք բերման են ենթարկվել ուղղակի տարածքում լինելու պատճառով, չնայած այն բանի, որ ոչ մի գործողություն չեն կատարել։ Ձայնագրություններն ենք ներկայացրել քննիչներին, որ տեսեք, որ տվյալ անձը կոնկրետ որևէ գործողություն չի կատարում, ուղղակի կանգնած է և նրան ոստիկանները քննում և նստեցնում են մեքենան։ Բայց կարծես թե դա էլ չօգնեց քննիչներին, որ հասկանան, որ տվյալ անձի դեմ գոնե այս մեղադրանքը չարա։ Մենք հույս ունենք, որ գոնե այն անձանց, որոնց դեպքում որ կոնկրետ փաստեր կան, մեղադրանքներ չեն առաջադրի կամ գոնե այս պահի դրությամբ արգելանքից ազատելու որոշումներ կկայացնեն, բայց կարծես թե անդրդվելի են և բոլորին ցանկանում են կալանքի միջնորդություններ ներկայացնեն և կալանավորեն։